Եթե դու 4-ից 21 տարեկան հայուհի ես եւ ցանկանում ես հայտնի լինել թե հայրենիքում եւ թե Սփյուռքում, ապա այս նախագիծը հենց քեզ համար է։ Ներկայացնելով հայ ազգային տարազը, դու կփորձես մրցակցել երիտասարդ հայուհի տիտղոսին արժանանալու համար։ Իսկ մրցանակները իմ ետևում կանգնած ուշադրություն 3 այս շքեղ մեքենաներն են եւ 150 ուղևորության 7-օրյա փաթեթ դեպի Դուբայ։ Իսկ նախագծին կարող են մասնակցել ինչպես Երևանից, այնպես էլ Հայաստանի բոլոր մարզերից եւ Սփյուռքից։ Սիրելի ծնողներ, տապեք գրանցել ձեր գեղեցկուհիներին։ Պետք չէ բաց թողնել այս բացառիկ հնարավորությունը։ Ես Լուսինե Թովմասյանն եմ, լինելու եմ նախագծի ժյուրիի անդամ։ Զանգահարիր եւ գրանցվիր հենց հիմա 077 01 05 01 հեռախոսահամարին։